սիրելի գործընկերներ եւ սիրելի ունկնդիրներ, այսօր Հայաքվե ազգային քաղաքացիական միավորումը Հայաստանի Հանրապետության դատախազություն ներկայացնում է հաղորդում հանցագործության մասին։ Այս հաղորդումը վերաբերվում է նրան, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը, վերազանցելով իր լիազորությունները եւ չարաշահելով դրանք, օգտագործել է դրանք, որպեսզի միջամտի Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու գործունեության մեջ, եւ դա դրսևորվել է ինչպես պարբերաբար նրա կողմից հնչեցվող կոչերով, այսպես կոչված վեհարանը գործող կաթողիկոսից ազատելու, ինչպես նաև դրան հաջորդած կոչերով այցելել Հովհաննավանքի վանական համալիրը եւ այնտեղ ներկա գտնվել եկեղեցու կողմից չարտոնված պատարագի, եւ որը շատ ավելի վատ է, այդ ծիսակատարության ժամանակ, որը չարտոնված էր եկեղեցու կողմից, ըստ էության բռնություն կիրառել եկեղեցու հավատավոր հետևորդների նկատմամբ, որը մենք ականատես ենք եղել, եկեղեցու ծառայողների նկատմամբ, քահանաների նկատմամբ, որոնց մուտքը տեղ արգելվել է, իրավապահ համակարգը ռեսուրսները օգտագործել այն նպատակով, որպեսզի քահանաներին, որոնք այնտեղ պետք է գտնվեին օրինական ծառայության, փաստացի առևանգեն, հեռացնեն այդտեղից, արգելեն նրանց մուտքը, եւ դա բոլոր իր համակցության մեջ ըստ էության հավասար է Հովհաննավանք վանական համալիրը բռնազավթելու եւ պղծելու հետ։ Եթե դուք ուշադրություն եք դարձրել, երեկ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի լրատվական ծառայությունը իր պաշտոնական հայտարարությամբ հայտարարել է, որ վանական համալիրը Հովհաննավանքը բռնազավթվել է իրավապահ մարմինների եւ խափանող խմբերի համատեղ գործողության արդյունքում, որից հետո նա պղծվել է եւ ենթակա է վերասրբագործման։ Այդպիսով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը փաստացի արդեն հաղորդում է տվել հանցագործության մասին։ Սա հաղորդում է հանցագործության մասին, որում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը փաստացի հանդիսանում է տուժող կողմ, որովհետև նրան պատկանող վանական համալիրը բռնությամբ բռնազավթվել է, օգտագործվել է ոչ նպատակային, խաթարվել է հավատացյալների կրոնական զգացմունքները, նրանց կրոնական իրավունքները, ես ամեն ինչը միասին առերևույթ համապատասխանում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 209 եւ 441 հոդվածներում նկարագրված հանցավոր արարքներին։ Ուստի այսօր մենք ներկայացնում ենք հաղորդում հանցագործության մասին, որտեղ այդ ամեն ինչը մանրամասն նկարագրված է, բոլոր փաստերը այստեղ շարադրված են, եւ ի տարբերություն նախորդ դեպքերի մենք ունենք բացահայտ տուժող կողմ, որը աղաղակում է նրա մասին, որ ինքը տուժել է, որ իր վանական համալիրը բռնազավթված եւ պղծված է, եւ որ իրավունքները խախտված են։ Խոսքը եկեղեցու մասին։ Այո, Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու մասն է։ Ավելին ձեզ ասեմ, հիշեցնեմ, որ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին մեր Սահմանադրության 17-րդ հոդվածով ունի պետության կողմից երաշխավորված բացառիկ իրավունքներ, եւ տվյալ դեպքում մենք գործ ունենք նրա հետ, որ պետությունը փոխանակ երաշխավորի այդ իրավունքները, ամենագռեհիկ կոպիտ կերպով պետական բարձրագույն պաշտոնատար անձի ձեռքերով այդ իրավունքները խախտում է։ Ուստի մենք կարծում ենք, որ լռել այլևս չի կարելի, մենք պետք է հասկանանք եւ մեր քաղաքացիները պետք է հասկանան, որ այսօր վարչապետի աթոռին նստած է մարդ, որը շարունակաբար առնվազն առերևույթ, որովհետեւ դեռևս դատարանի վճիռ չկա, բայց առնվազն առերևույթ պարբերաբար ամենակոպիտ կերպով խախտում է մեր երկրի օրենսդրությունը, դա պարբերաբար պատճառաբանելով ինչ որ մտածածին փաստարկներով, բայց դրանցից ոչ մեկը իրան իրավունք չեն տալիս օրենքի դաշտից դուրս գալու եւ մեր երկիրը տանելու քաոսի, պառակտման եւ բախումների։ Պարոն Չալաբյան, այսօր կրկին Փաշինյանը գրառում է արել եւ անդրադառնալով նաեւ եկեղեցու հայտարարությանը, ես մեջբերեմ, որ Հովհաննավանքի մեր աղոթքները Կտրիչ Ներսիսյանը համարել է պղծություն եւ նա մեր հոգեվոր կյանքը տարել է փակուղի։ Այլ մնացածը չասեմ։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը, եթե դժգոհ է Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցուց կամ նրա ղեկավարությունից, իրավունք ունի սեփական կրոնական կառույց ստեղծել, կազմակերպություն եւ այնտեղ աղոթել։ Ոչ մեկ իրան չի արգելում։ Հանցագործությունն է նա, որ նա դա անելու փոխարեն բռնազավթում է Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցուն պատկանող կառույցը, վանական համալիրը, որի իրավունքը նա չունի, իրականացնում է այնտեղ ծես, որի իրավունքը նա չունի, եւ դրանով վիրավորում է մեր հավատացյալների օրինական զգացմունքները եւ նաեւ խախտում է մեր օրինական շահերը։ Մեզանից ոչ մեկ չի կարող Փաշինյանին արգելել, օրինակ, ես ենթադրենք այգում կրոնական ծես իրականացնել։ Օրենքը խախտվում է այն պահից սկսած, երբ որ նա դա փորձում է անել հայ առաքելական Սուրբ Եկեղեցու տարածքում, որի իրավունքը նա չունի։ Անկախ նրանից, թե ինքը ինչ է մտածում կոնկրետ որևէ հոգևորականի մասին, դա իր անձնական գործն է։ Մենք այդպես չենք մտածում եւ մենք իրավունք ունենք մեր եկեղեցում ստանալ մեր հոգևոր սնունդը, ստանալ մեր հոգևոր ծեսերը, ներկա լինել օրինական Սուրբ Պատարագի, որը նա խախտել է, նա խախտել է եւ եկեղեցու իրավունքները, եւ եկեղեցու հետևորդների իրավունքները։ Պարոն Չալաբյան, երեկ ես, եթե չեմ սխալվում, նույն բովանդակ հաղորդում էր ներկայացրել նաև Արա Զոհրաբյանը եւ երեկ քննչական կոմիտեից հայտնեցին, որ նրա ներկայացրած հաղորդումների հիման վրա քրեական վարույթ չի նախաձեռնվում։ Տեսեք, նախ չգիտենք նա նույնաբովանդակա թե ոչ, ենթադրաբար նույն խնդրին է անդրադառնում, բայց պարտադիր չի, որ նույնաբովանդակ լինի։ Երկրորդը, մենք մեր դեպքում հետամուտ ենք լինելու, որ այս ամեն ինչը հիմք հանդիսանա քրեական գործ հարուցելու։ Մենք արդեն եկել ենք այն հետևության, որ մեր երկրում դատախազությունը բնավ չի պաշտպանում քաղաքացիների շահերը, այլ ընդհակառակը ծառայում է իշխանությունը զավթած փոքրիկ մի վարչախմբի շահերին։ Սակայն դա հավերժ չի շարունակվելու, կգա այն ժամանակը, երբ որ երկրում իշխանությունները կփոխվեն եւ այս ամեն ինչին ընթացք կտրվի։ Այս պահին շատ կարեւոր է, որպեսզի այս բոլոր փաստերը հանգամանալից, շարադրված կերպով մտնեն համակարգի ներս, իրավապահ համակարգի։ Եթե դատախազությունը հրաժարվի քրեական գործ հարուցել, մենք կդիմենք դատարան, եթե դատարանը հրաժարվի քրեական գործ հարուցել, կհասնենք մինչև սահմանադրական դատարան, ի վերջո մենք կհասնենք նրան, որ այս հանցագործությունները իրավական գնահատական ստանան եւ մեղավորները պատժվեն։ Ճիշտ է, դուք արդեն խոսեցիք, բայց շատ էր նշվում, որ Հայաստանում փաստացի խախտվել է սահմանադրությունը, հա, եւս մեկ անգամ խնդրում եմ իրավական առումով ինչ է կատարվում։ Այո, սահմանադրությունը խախտվել է այն իմաստով, որ 18-րդ հոդվածը սահմանադրության, որը երաշխավորում է Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու բացառիկ դերը կրոնական կազմակերպությունների շարքում եւ որը նաեւ երաշխավորում է նրան պետության պաշտպանությունը, այսօր տեղի ունենում ուղիղ հակառակը։ Պետությունը, դուք տեսել եք, նա որևէ այլ կրոնական կառույցի հետ որևէ այլ գործ չունի։ Թեև բազմաթիվ այլ կրոնական կառույցներ են գործում Հայաստանում, հա, ավետարանչական եկեղեցի, կաթոլիկ եկեղեցի, ուղղափառ։ Նա կոնկրետ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, որ ունի բացառիկ իրավունքներ, իրականացնում է հալածանքներ եւ ատելության խոսքի միջոցով արշավ այդ եկեղեցու եւ նրա հոգեւորականների դեմ։ Դա սահմանադրության ուղիղ խախտում է, բայց քանի որ մեր սահմանադրությունը ինչ որ իմաստով ուղիղ գործողության սահմանադրություն չի, մենք ոչ միայն հղում ենք կատարում սահմանադրության խախտմանը, այլև ասում ենք հետեւյալը՝ խախտված են նաև քրեական օրենսգրքի այն հոդվածները, որոնք բխում են մեր սահմանադրությունից, ուստի մեր հաղորդումը հաղորդում է հանցագործության մասին։ Պարոն Չալաբյան, դուք տարբեր հաղորդումներ եք տարբեր ժամանակների ներկայացրել Նիկոլ Փաշինյանի կատարած գործողությունների մասով։ Այս մեկից ինչ ակնկալիք կա, որտեղ կարծում եմ նրանք չեն բավարարվել, եթե բավարարված լինեին, հիմա իշխանության չեն։ Տեսեք, երկու բան ձեզ ասեմ, այո, իսկապես այդպես է, սա մեր երրորդ կամ չորրորդ հաղորդումն է արդեն հանցագործության մասին, նախորդները չեն բավարարվել, բայց տվյալ դեպքում մենք ունենք երկու կարևոր առանձնահատկություն։ Առաջինը, այս դեպքում կա ակնհայտ տուժող կողմ, ես դրա մասին արդեն ասացի, ակնհայտ տուժող կողմ կա, որը դրա մասին հայտարարություն արդեն է։ Եվ երկրորդը, պետք է հիշենք հետևյալը. այս կամ այն կերպ այն մանդատը, որը ստացել է այս վարչախումբը կառավարելու, մոտենում է իր ավարտին։ Եվ դա բոլորն են գիտակցում, եւ բոլորն են գիտակցում, որ այս վարչախումբը ի վերջո վերարտադրվելու լեգիտիմ հնարավորությունները նրա աստիճանաբար սպառվում են։ Եվ մենք համոզված ենք, որ այն ժամանակաշրջանը, որը մնացել է մինչև հերթական ընտրությունները կամ առավելապես եթե ընտրությունները լինեն արտահերթ, արդեն այնքան կարճ է, որ նույնիսկ իրավապահ համակարգին, ներառյալ նաև դատախազությանը, զգոնության հավելյալ բաներ է տալիս, ազդակներ է տալիս։ Ուստի մենք իսկապես հույս ունենք, որ այս անգամ դատախազությունը շատ ավելի խելամիտ կգտնվի եւ վերջապես իր օրինական պարտականությունները կկատարի, բայց նորից ուզում ենք կրկնենք, եթե դա տեղի չունենա հիմա, դա տեղի կունենա առաջիկայում մոտ ապագայում։ Մենք դրան կասկած չունենք։ Հաղորդում ներկայացնում միայն Նիկոլ Փաշինյանի դեմ, թե Ստեփան Ասադյանի դեմ է, որովհետև քահանաները ահազանգում են, որ նա փոխել է եկեղեցու Այս հաղորդումը Նիկոլ Փաշինյանի եւ նրա հետ փոխկապակցված անձանց մասին է, որովհետեւ այնտեղ եղել են բազմաթիվ փոխկապակցված անձիկ, որոնք Նիկոլ Փաշինյանի հետ միասին, ներառյալ նաեւ ձեր ասած Ստեփան Ասատրյանը, որոնք նրա հետ միասին իրականացրել են վանական համալիրի բռնազավթումը եւ նրա պղծումը։